Տարոն Չախոյան, նախապատրաստվի Արամ Վարդևանյանը։ Ազգային ժողովի հարգելի փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ։ Ականատես եղանք, թե ինչպես ուժեղ Հայաստան դաշինքի ներկայացուցիչները այս դեպքում խմբակցության ղեկավարը հրաժարվեց վերցնել Հայաստանի Հանրապետության քարտեզը։ Հուսով եմ, պարոն Կարապետյան, մյուս անգամ այս ամբիոնին մոտենալուց կցուցադրեք Հայաստանի Հանրապետության այն քարտեզը, որը ձեր համար ընդունելի է։ Մատ հասկանանք հենց ձեր պատկերացումներով Հայաստանի Հանրապետության մասշտաբներն այդ ինչպիսին են։ Այդ ձեր հայրենիքի ծայրը մինչև ուր է ձգվում եւ մինչև որ պետության սահմաններն է հատում։ Հիմա անդրադարձած պարոն Ղազինյան, մի քիչ առաջ այս ամբիոնից հայտարարում եք, որ ձեզ համար անընդունելի է չփաստարկված պնդումները, որ ձեր ուժը կամ ձեր առաջնորդը ցուցումներ է ստանում Լյուբյանկայից, ճիշտ է՞։ Եվ համարում եք, որ չի կարելի նմանատիպ քաղաքական գնահատականներ տալ առանց փաստարկների։ Հիմա փաստարկը ձեր քաղաքական առաջնորդի անձնագրային տվյալներում գրված է It's FSB։ Սրանից ավելի ուժեղ բառը դուք շատ եք սիրում, ավելի ուժեղ փաստարկ ձեզ ինչ է պետք։ Ինձ թվում է ձեր ամբողջ քաղաքական կուրսն է հումորային, պարոն Ղազինյան, եւ մարդու անձնագրային տվյալներում գրված է It's FSB, այս մարդիկ նեղանում են, թե ինչի եք մեզ կապում Լյուբյանկայի հետ։ Չնայած ինչ որ առումով, եթե անկեղծ լինենք, ես արդեն իսկ սկսել եմ կասկածել, արդյոք պետք է այս մարդկանց կապել Լյուբյանկայի հետ։ Ես արդեն կարծում եմ, որ ձեր հումորային քաղաքական կուրսը Լյուբյանկայում չեն կարող լուրջ ընդունել, ու դուք ձեր ցուցումները ստանում եք ոչ թե Լյուբյանկայից, այլ ընդամենը Կալուգայի հարկայինի պետի տեղակալից։ Հիմա մեկ ուրիշ պնդման անդրադառնամ, հարգելիներս, ձեր խմբակցության ներկայացուցիչները գալիս են այս ամբիոնից, մեզ մեղադրում են այն հարցում, որ դպրոցներ են փակվում։ Մի հատ փորձեմ ձեզ հիշեցնել ձեր քաղաքական առաջնորդի այն ինքնահռչակ վարչապետի մեղադրանքը մեր այս դեպքում իշխանության հասցեին։ Բառացիորեն ցիտում եմ. սրանք ինչի են այսքան շատ դպրոցներ կառուցում, որովհետև ուղեղ չունեն։ Հասկանում եք, չէ՞ աբսուրդը որտեղ է կայանում։ Ձեր քաղաքական առաջնորդը մեզ մեղադրում էր շատ դպրոցներ կառուցելու մեջ։ Հիմա դուք եկել եք այս ամբիոնից ուզում եք համոզեք, թե դպրոցներ են փակվում, այն ինչ դա անընդունելի է ձեզ համար։ Հələ մի հատ եկեք կողմնորոշվեք, էլի ժողովուրդ ջան։ Հիմա դպրոցներ են կառուցում, թե դպրոցներ են փակում։ Դպրոցներ կառուցելը լավ է թե վատ է, որովհետև ձեր քաղաքական առաջնորդը ասում է, սրանք ուղեղ չունեն, դպրոցներ են կառուցում։ Անդրադառնամ մեկ այլ հարցի, որքան էլ մենք պայմանավորվել ենք, եւ ես հուսով եի, որ այդ պայմանավորվածությունը կյանքի կկոչվի, եւ փորձում եմ ինձանից կախված ամեն ինչ անել, որպեսզի այո, մեր քննադատությունները, մեր բանավեճերը ընթանան բացառապես բարեկրթության սահմաններում։ Երեք ձեր քաղաքական առաջնորդը ինքնահռչակ վարչապետ Սամվել Կարապետյանը իրեն թույլ է տվել իշխանության հասցեին անել նմանատիպ արտահայտություն, չտես Գյորմամիշեն։ Կներեք, այս ինչ է ժողովուրդ։ Քաղաքական հայտարարություն։ Հիմա այդ նույն քաղաքական հայտարարությանը ես կփորձեմ այդ սահմաններում պատասխանել ու արձագանքել։ Եկեք մի հատ հասկանանք ընդհանրապես ով է Գյորմամիշը։ Մենք ենք Գյորմամիշը, թե դուք եք Գյորմամիշը, որ հեծի միջոցով զորամասերի վրա հավելագրումներ եք անում։ Մենք ենք Գյորմամիշը, թե դուք եք Գյորմամիշը, որ մանկապարտեզների վրա հավելագրումներ եք անում հեծի միջոցով։ Չէ, հասկանում եք, չէ՞, այստեղ աբսուրդը ինչու՞մն է կայանում։ Մարդիկ հավելագրումներ են արել ինչերի վրա, զորամասերի վրա, մանկապարտեզների վրա։ Հարգելիներս, այդ հավելագրումների միջոցով ում հացնեիք ուզում կտրեիք, էլի մի հատ կբացատրեք հասկանամ։ Զինվորի, թե մանկապարտեզի երեխեքի։ Հիմա ով է Գյորմամիշը։ Գյորմամիշն ով է, որ հեծի նման ռազմավարական նշանակություն ունեցող ենթակառուցվածքը տարե 100%-անոց գրավադրել է։ Հիմա մենք ենք Գյորմամիշը, թե դուք։
Մենք ենք Գյորմամիշը, թե դուք, որ հեցի նման ռազմավարական նշանակության ենթակառուցվածքը օգտագործել եք ձեր մյուս տաշիր գրուպի բիզնեսները զարգացնելու, պահել, պահպանելու համար։ Ով է Գյորմամիշը։ Հա, մի բան էլ։ Հիմա մենք ենք Գյորմամիշը, թե դուք, որ տարել եք վեհարանում, ձեր առաջնորդի նկարն եք փակցրել, ճպցրել եք պատին։ Հայդեպետ նկարն էլ սովորական նկար չէ, այստեղ էլ նյուանս կա, ժողովուրդ ջան։ Սովորական նկար չէ։ Մարդը ձեռքը գրպանում դրած, այսպես կանգնած նկարվել է։ Սա գիտեք ինչի մասին է խոսում։ Ձեր Գյորմամիշ առաջնորդի ու նրա Ես ինձ գիտեմ, սա քաղաքական պատասխանն է ձեր առաջնորդի, ես ինձ գիտեմ ոնց կպահեմ։ Իսկ ինչ վերաբերում է Գյորմամիշությանը, այս ամեն ինչը ձեր հետ նույն արժեհամակարգը նաև կիսում է Կտրիչ Ներսիսյանը։ Հիմա հասկանանք ով է Գյորմամիշը։ Լռություն, հարգելի գործընկերներ, պարոն Շախան, ներողություն, հարգելի գործընկերներ, մի րոպե, լռություն, լսեք մի հատ։ Հարգելի գործընկերներ, լռություն, հարգելի գործընկերներ, լսեք, մի րոպե կլսեք։ Ժողովուրդ, եթե շարունակեք ընդհատել, պարոն Շախոյանի ժամանակը նորից դառնալու է 10 րոպե։ Խնդրում եմ, լսեք։ Կգաք, կպատասխանեք, շուտով ձեր խմբակցության անունից ելույթ է ունենալու հենց ինքը Էդգար Ղազարյանը։ Կգա պարոն Ղազարյանը, կխոսի եւ կպատասխանի։ Այնպես որ խնդրում եմ, լռեք եւ լսեք։ Համեցեք պարոն Շախոյան։ Հիմա փորձենք հասկանալ ով է Գյորմամիշը։ Ափսոս էլի այս նստատեղերը դատարկ են։ Լևոն Քոչարյանի հայրը Ռոբերտ Քոչարյանը 400,000 դրամ աշխատավարձով դարձել է դոլարային միլիոնատեր, եթե ոչ միլիարդատեր։ Լևոն Քոչարյանը այս ամբիոնից խոսում է արհեստական բանականությանը դիմելուն եւ դրա օգնության միջոցով ինչ որ խոսույթներ է փորձում ձևավորել։ Այս դեպքում արհեստական բանականություն ընդհանրապես պետք չէ։ Ես կարծում եմ Լևոն Քոչարյանի մաթեմատիկական գիտելիքներն էլ դրան բավարարում են, որպեսզի հաշվի թե 200 միլիոն դոլար աշխատելու համար Ռոբերտ Քոչարյանից քանի տարի էր պահանջվում, եթե ինքը ստանում էր ընդամենը 400,000 դրամ աշխատավարձ։ Հետաքրքիրը գիտեք որն է, հաշվում ես ու պարզվում է ինչ, Ռոբերտ Քոչարյանը պետք է աշխատեր 16,666 տարի։ Իմիջիայլոց այդ թիվը ինչ-որ շատ խորհրդանշական դուրս եկավ Ռոբերտ Քոչարյանի համար։ Կամ ով է Գյորմամիշը, եկեք մի հատ հələ հասկանանք էլի։ Այն ԲՀԿ համապատասխան առաջնորդին հələ եկեք մի հատ հիշենք էլի։ Կարմիր գրքում գրանցված էկզոտիկ կենդանիների չուչելներ են դուրս բերել, տասնյակ կամ միգուցե նաև հարյուրավոր վերջինիս տնից։ Հիմա Գյորմամիշությունը որտեղ է։ Պատերազմի եռագլուխ կուսակցության հարգելի Գյորմամիշներ։ Այդ որ անդադ խոսում եք խլելուց, ինչ վերաբերում է խլելուն, մենակ դուք եք խլել Հայաստանի Հանրապետությունից եւ հայ ժողովրդից։ Իսկ հիմա տեղի է ունենում հակառակ process-ը։ Ձեր Գյորմամիշության արդյունքում խլածը հետ է վերադարձվում պետությանն ու ժողովրդին։ Շնորհակալություն։